Արգելի գործընկերներ, ձեզ եմ ներկայացնում քննարկության բժշկական օգտության սպասարկման մասին օրենքում, պետական ոչ առևտրային կազմակերպությունների մասին օրենքում և տեղական ինքնակառավարման մասին օրենքում լրացումներ փոփոխություններ կատարելու մասին օրենքի նախագծերի փաթեթը, խոսքը վերաբերում է առողջապահական բնակության բժշկական օգտության սպասարկում իրականացնող համայնքային ենթակայության հիմնարկներին, պետական ենթակայության հիմնարկներին և պետական փակ բաժնետիրական ընկերություններին, այսինքն ՊՈԱԿ-ներին, ՀՈԱԿ-ներին և ՓԲ-ներին։ Ըստ էության, ՀՈԱԿ-ները և ՊՈԱԿ-ները իրականացնում են միանման գործառույթ, առաջնային ՀՈԱԿ-ի գործառույթն են իրականացնում, այսինքն առողջության առաջնային պահպանում և նրանց մի մասը այս պահին ՀՈԱԿ է, մի մասը ՊՈԱԿ։ ՀՈԱԿ-ները առաջնորդվում են ՀՈԱԿ-ների մասին օրենքով, թիմերի մասին օրենքով, ՊՈԱԿ-ները ՊՈԱԿ-ների մասին օրենքով և ըստ էության նրանք իրականացնելով համանման գործառույթ, նրանց տնօրենների տեխնացուների պահանջները տարբերվում են միմյանցից, կախված ենթակայությունից։ ՊՈԱԿ-ները առաջնորդվում են նախարարի հրաման և մարզպետի որոշում ընդհանուր համատեղ ինչ-որ փաստաթղթով, որտեղ այլ պայմաններ են տնօրենի թեկնածուի համար, ՀՈԱԿ-ների տնօրենի թեկնածուներին այլ պայմաններ է առաջադրված և պետական ՓԲ-ների տնօրենի թեկնածուներին այլ, այնինչ նրանց տնօրենները և այդ կազմակերպությունը իրականացնում են միանման գործառույթ, ահա նախագծով նախատեսում ենք միասնական դարձնել տնօրենի թեկնածուների պահանջները։ Եվ ըստ այդը, անկախ կազմակերպայիրավական ձևից, այս նշվածս կազմակերպությունների ՀՈԱԿ-ների, ՊՈԱԿ-ների և ՓԲ-ների տնօրեն կարող են լինել, թեկնածուներ կարող են լինել բժշկական բարձրագույն կրթություն ունեցող անձին կամ առողջապահության կառավարում և կազմակերպում մասնագիտացում ունեցող անձին, որոնք ունեն առնվազն 3 տարվա հանրային ծառայության ստաժ կամ 4 տարվա մասնագիտական բժշկական մասնագիտական ստաժ, նրանց մրցույթների համար նախատեսվող հարցաշարերը մշակումը վերապահել են առողջապահության նախարարությանը, քանի որ այստեղ մասնագիտական հարց կա, իսկ մրցույթների անցկացումը, մրցույթի հայտարարումը, այս ամբողջ գործառույթը թողել ենք այն պետական մարմիններին, ում ենթակայության տակ գտնվում են այս կազմակերպությունները, այսինքն ՀՈԱԿ-ների համար դա կազմակերպելու է թիմը, ՊՈԱԿ-ների համար մարզպետարանը, իսկ առողջապահության նախարարության ենթակայության տակ գտնող հիմնարկների համար առողջապահության նախարարությունը։ Ըստ էության այսքանը, իսկ թիմերի և ՊՈԱԿ-ների մասին օրենքից հանել ենք առողջապահական կազմակերպությունների վերաբերելի դրույթները և նշել ենք, որ այս ամբողջը իրականացվելու է բնակության բժշկական օգտության սպասարկման մասին օրենքի հիման վրա։ Այսքանը, եթե հարցեր լինեն, սիրով կպատասխանեմ։ Շնորհակալություն, արգելի նախագահ, արգելի գործընկերներ, հիմնական զեկուցողը մանրամասն ներկայացրեց օրենքի նախագիծը, կարող եմ ասել, որ հարցը քննարկվել է առողջապահության մշտական հանձնաժողովում, ստացել է դրական եզրակացություն, առաջարկում եմ առաջիկայում կողմ քվեարկել այս նախագծին։ Շնորհակալություն։